Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայտարարություն է տարածել. Թուրքիան Սիրիայի հյուսիսային հատվածից Ադրբեջանը տեղափոխել զինվորական վարձկանների Արցախի ու Հայաստանի դեմ օգտագործելու նպատակով համաձայն միջազգային լրատվամիջոցներում անընդհատ պատտվող տեղեկությունների։ Խոսքը 3000-ից 4000 վարձկանների մասին է, որոնք Արցախի ու Հայաստանի դեմ այս օրերին ընթացող պատերազմին մասնակցելու համար վարձվել են 1500-ից 2000 ԱՄՆ դոլարի դիմաց ըստ այդ աղբյուրների։ Այս լուրերը պարբերաբար հաստատում են միջազգային լրատվամիջոցները, մարդու իրավունքների ոլորտի, արտասահմանյան կազմակերպություններ։ Նշվածի մասին տեղեկություններ են հաստատվում նաև Արցախի աղբյուրներով։ Այս տեղեկությունները ծայրահեղ անհանգստացնող են, սա կբերի հումանիտար աղետի, ուղեկցվելով ոչ միայն մարդկային զոհերով, այլ դաժանություններով ու ավերածություններով։ Պետք է հաշվի առնել, որ սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի սանձազերծած ռազմաօդային ու հրետանային հարձակումներն ուղեկցվում են էթնիկ հայերի, Արցախի ու Հայաստանի բնակիչների նկատմամբ լայնածավալ ատելության խոսքով ու բռնության, այդ թվում սպանությունների, ագրեսիայի կոչերով։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը 2019 թվականի սեպտեմբերի 26-ի բանաձևով խստորեն դատապարտել է վարձկանների օգտագործումը, ժողովուրդների ինքնորոշման իրավունքի իրացումը խոչընդոտելու նպատակով, վարձկանների առարկները համարելով հանցագործություն և սպառնալիք անվտանգությանը, խաղաղությանն ու մարդու իրավունքներին։ Ուստի միջազգային հանրությունը ու հենց առաջին հերթին մարդու իրավունքների կազմակերպությունները պետք է անհապաղ արձագանքեն։ Անհրաժեշտ է ամեն ինչ անել կանխելու համար տեղի ունեցող պատերազմական գործողությունները, ու դա պետք է անել ոչ թե ձևական կոչերով, այլ իրական քայլերով։ Միջազգային հանրությունը, այն էլ մարդու իրավունքների հարցով կառույցները, չունեն իրավունք անտեսելու այս ամենը, թաքնվելով քաղաքական պատրվակների տակ կամ արդարանալով սեփական մանդատների անզորությամբ։